այդ Կապկազ թամաշայի հեղինակներից մեկը, որոնք բաժանվում են, միանում են, չգիտենք ամուսնացած են, բաժանված են, այսինքն մի անբարոյականության բան է, օղակ է, անբարոյականության մի հատ շրջանակ է այսպես պտտվում, եւ այդ անբարոյականության շրջանակի մեջ հանկարծ 16 միլիոն դոլար մայրը փոխանցում է դստերը։ 155 միլիոն դոլար, ժողովուրդ, պետբյուջեից փոխանցվել է Մարիամ Փաշինյանի նորաստեղծ կազմակերպությանը։ Դուք պատկերացնում եք, ընդ որում, ասում են փող չկա, ժողովրդից 10-13 հազարով փող են հավաքում առողջապահության այսպես հարցերի համար, 80 միլիոն դոլար միանգամից փոխանցում են։ Ընդ որում այդ կազմակերպությունը բան է արել, հայտարարել է, որ ինֆորմացիան տվել են Նիկոլի օգնականներից մեկը եւ նախարարության աշխատակիցներից մեկը։